Բարիօր բոլորին, հարգելի գործընկերներ, հրավիրվածներ, նիստին հետևող սիրելի հայրենակիցներ։ Ազգային ժողովի կանոնակարգ օրենքի 37-րդ հոդվածի պահանջներին համապատասխան սյուն թվականի հոկտեմբերի 27-ին ազգային ժողովի պատգամավորների կողմից ազգային ժողով է ներկայացվել պաշտոնական գրություն ազգային ժողովի արտահերտնից գումարելու նախաձեռնությամբ։ Առաջարկվել է 2022 թվականի հոկտեմբերի 30-ին ժամը 15:00-ին գումարել Արցախի Հանրապետության ազգային ժողովի արտահերտ նիստ, օրակարգում ընդգրկելով ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնությամբ ներկայացված Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը։ Այժմ պատրաստ ենք սկսելու մեր աշխատանքները։ Պատգամավորներին խնդրում եմ գրանցվել։ Գրանցում գրանցվել են 33 պատգամավորներ, բացականներ չկան, այդպես էլ պետք է լիներ։ Քվորում ունենք, սկսում ենք մեր աշխատանքները։ Արցախը հայկական պահելու, Արցախի Հանրապետության ժողովրդի ինքնորոշման իրավունքը իրացնող հանրահավաքի ամենակրտսեր մասնակից, ամենատարեց մասնակից, արցախցի, սա քո հանրահավաքն է և նրա կազմակերպիչը դու ես։ Սիրելի հայրենակից, եթե դու այս պահին տանն ես, ապա շտապիր քո տեղը զբաղեցնել վերածննդի հրապարակում, քո խաղաղասեր խրամատում, սա նաև քո հանրահավաքն է, ու նախաձեռնողներից, կազմակերպիչներից մեկն ես։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին, Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին և Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Մակրոնին, Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Իբրահիմ Ռայիսիին, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին, Ռուսաստանի Դաշնության, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, մեր հարևան Իրանի Իսլամական Հանրապետության ժողովուրդներին, Հայաստանի Հանրապետության մեր հայրենակիցներին, աշխարի բոլոր երկրների առաջնորդներին ու ժողովուրդներին, այս փոքրիկ աշխարհատարածքը իրենից վտանգ չի ներկայացնում, բայց վտանգված է Արցախի ժողովրդի լիարժեք ապրելու ու գոյատևելու իրավունքը, որպեսզի արցախցին ապրի, արարի, ստեղծագործի իր հայրենիքում, ճանաչեք նրա ինքնորոշման իրավունքը։ Հայ ժողովրդի հավաքական ապագան այսօր որոշվում է նաև Արցախում։ Դիմում եմ ողջ հայ ժողովրդին, միասնաբար նեցուկ կաղնել արցախահայությանը, շարունակել աջակցել նրա ազատագրական պայքարին և հասնել նրա ինքնորոշման իրավունքի լիակատար իրացմանը։ Այսօր հայոց պետականությունը կանգնած է ազգային ինքնությանն ու լինելիությանը սպառնացող լուրջ վտանգների առջև։ Այսօր է, որ առավել քան երբևէ հայ ժողովուրդը պետք է շարունակի գործել միասնական, միակամ ու միաբան։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության հավակնությունները մեր հայրենիքի նկատմամբ զուրկ են պատմական, իրավական ու բարոյական հիմքերից, քանզի Արցախը երբեք անկախ Ադրբեջանի մաս չի եղել և չի կարող լինել։ Ներկա դուրությամբ առաջնահերթ խնդիրը երկրի հուսալի անվտանգության ապահովումն է, որուն իրականացնում են Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմը ու Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի ուժերը։ Հավատացած ենք, որ աշխարհաքաղաքական բարդ ու անկախատեսելի իրավիճակին և արտաքին մարտահրավերներին դիմակայելու համար առաջնային ու կարևոր գործում պետք է հանդիսանան համաժողովրդական համախմբվածությունն ու համերաշխությունը։ Հավաստիացնում եմ,
որ մենք շարունակելու ենք մեր ջանքերը Արցախի ժողովրդի իգնորոշման եւ ամենտանգության համար մղված Արցախյան ազատամարտի արդյունքների պաշտպանության խնդրի խաղաղ եւ արդարացի լուծմանը հասնելու ուղությամբ ինչպես Արցախի հանրապետության նախագահն է նախորդին հայտարարել պետք է մեկընդմիշտ մերժվեն այն առաջարկներն ու սկզբունքները որոնք ժխտում են Արցախի ժողովրդի իգնորոշման իրավունքը զրկում հակամարտության արդարացի կարգավորման հեռանկարներից եւ կասկածի տակ դնում Արցախի գոյությունը մենք պետք է դեր կանգնենք 1991 թվականի սեպտեմբերի 2-ին հանրապետության հռչակման օրվան 1991 թվականի դեկտեմբերի 10-ի անկախության հանրաքվեին եւ 1992 թվականի հունվարի 6-ի անկախության հռչակագրին լիահույս ենք որ հոկտեմբերի 31-ին Սոչիում կայանալի գերակող հանդիպմանը չի ստորագրվի այնպիսի փաստաթուղթ, որը կարող է անտեսել Արցախյան հիմնախնդրի գոյությունը, հարվածի տակ դնել Արցախյան հիմնախնդրի կարգավորման հեռանկարը եւ սահմանափակել Արցախի ժողովրդի իգնորոշման իրավունքի իրացումը։ Այսօր համայնայության ջանքերն ու նպատակները պետք է ուղղված լինեն հայրենիքի, Արցախի ու Հայաստանի անվտանգությունը եւ խաղաղությունը ամրապնդելուն։ Մեր ընտրած ճանապարհն այսօր էլ անշրջելի է, քանի որ այն արդար է եւ սրբագործված մեր հերոս նահատակների արյամբ։ Խնդրում եմ մեկ րոպե լռությամբ հարգենք Արցախյան գոյապայքարի և Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության համար նահատակված քաջորդիների հիշատակը։ Արցախը եղել է, կա ու լինելու է։ Շնորհակալություն։ Ազգային ժողովի հայտարարությունը ներկայացնելու համար Հրավիրվում է հարցի հիմնական զեկուցող Արցախյան վերջին պատերազմում հերոսացած ազատամարտիկ Արտյոմ Ավակյանի հայրը պատգամավոր Արեգ Ավակյանը։ Խնդրեմ, պարոն Ավակյան։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունում Վերջին մի քանի ամիսների զարգացումները տարբեր ուժային կենտրոնների եւ միջազգային կազմակերպությունների Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հեռանկարների եւ Արցախի ապագայի հետ կապված հայտարարություններն ու հնչեցված դիրքորոշումները լուրջ մտահոգություն են առաջացրել Արցախում եւ համայն հայության շրջանակներում Արցախի Հանրապետության ազգային ժողովը Արտահայտելով Արցախի ժողովրդի հավաքական կամքը հարկ է համարում այս բախտորոշ ժամանակահատվածում իլուր աշխարհի արձանագրել եւ փաստել հետեւյալը Արցախը երբեք չի եղել եւ չի լինելու անկախ Ադրբեջանի կազմում հենց այս գաղափարը պետք է լինի Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հիմքում
ցանկացած փորձ Արցախը բռնակցելու Ադրբեջանին կհանդիսանա միջազգային իրավունքի կոպտագուն խախտում և հայ ժողովրդի նոր ցեղասպանության իրագործման պաշտոնական արտոնագիր։ Հետևաբար նման բովանդակությամբ փաստաթղթերը Արցախի Հանրապետության համար անընդունելի են։ Վերահաստատելով, որ մեր բոլոր հաջողությունների ու ձեռբերումների և պետականաշինության առանցքային հիմքերից է հանդիսանում Հայաստան-Արցախ Սփյուռք Եռամիասնությունը, Արցախի Հանրապետության ազգային ժողովը հայտարարում է. Հայաստանի Հանրապետության ոչ մի իշխանություն իրավունք չունի հրաժարվել Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու առաքելությունից կամ ընդունելի համարել որևէ փաստաթուղթ, որտեղ ինքնիշխան Արցախի Հանրապետության գոյությունը կասկածի տակ կդրվի։ Պահանջում ենք Հայաստանի Հանրապետության իշխանություններից միջազգային հարթակներում հանդես գալ հայկական երկու հանրապետությունների միասնական շահերը պաշտպանելու դիրքերից, հիմք ունենալով առկա հիմնարար փաստաթղթերը, մասնավորապես Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը և Գերագույն խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի պատմական որոշումը։ Կոչ ենք անում աշխարհասփյուռ հայությանը շահանակել սատարել Արցախին, պաշտպանել Արցախի ժողովրդի իրավունքները և շահերը տարբեր երկրներում և միջազգային այցաններում, համակողմանի նպաստելով Արցախի Հանրապետության ճանաչման գործին։ Արցախի Հանրապետությունը կողմնակից է կայուն խաղաղությանը և հետևաբար նաև խաղաղության պայմանագրի ստորագրմանը միտված քայլերին, սակայն Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է վերապահումով մտնեն Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչմանը, հաշվի առնելով Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության չկարգավորված լինելու հանգամանքը։ Արցախի Հանրապետության ինքնիշխանությունը, մեր ինքնորոշման իրավունքը և դրա իրացման փաստը կասկածի տակ դնող ցանկացած փաստաթուղթ և առաջարկ մեզ համար անընդունելի է, քանի որ այն չի արտացոլում պատմաիրավական իրողությունները։ Միջազգային հանրությունը պարտավոր է հարգել արցախայության պահանջը, քանզի այն համապատասխանում է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքներին և նորմերին։ Հաշվի առնելով Ռուսաստանի պատմական դերակատարությունը մեր տարածաշրջանում, խաղաղության և կայունության ապահովման գործում և մասնավորապես ագրեսոր Ադրբեջանի կողմից մեզ պարտադրված 2020 թվականի 44-օրյա պատերազմի դադարեցմանն անձամբ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի անմիջական և գործուն մասնակցությունը, դիմում ենք Ռուսաստանի Դաշնությանը, Արցախի ժողովրդի անվտանգությունը ապահովելու հանձնառությունը շարունակելու խնդրանքով, այն ամրապնդելու նպատակով առաջարկում ենք, հաշվի առնելով Արցախի ժողովրդի սպառնացող գոյաբանական իրական վտանգները, ներդնել քաղաքական և ռազմական լրացուցիչ մեխանիզմներ։ Մեր պայքարը շարունակական է, դիրքորոշումը անփոփոխ և արտահայտում է աշխարհասփյուռ հայության հավաքական կամքը ու ամբողջությամբ բուխում է Արցախի Հանրապետության ազգային ժողովի 2022 թվականի ապրիլի 14-ի հայտարարությամբ նախանշված սկզբունքներից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավակյան, մի րոպե։ Հարցեր պարոն Ավակյանին, հերթագրում։ Հարցեր չկա, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, պարոն Ավակյան։ Հիմա առաջարկում եմ լսել գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը ազգային ժողովի հայտարարության վերաբերյալ։ Խոսքը տրվում է ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Վահրամ Բալայանին։ Խնդրեմ, պարոն Բալայան։ Հարգելի գործընկերներ, որոշման նախագիծը քննարկվել է արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նիստում, այն միաձայն ընդունվել է, խնդրում եմ այն հայտարարության տեսքով ընդունել։ Շնորհակալություն, պարոն Բալայան։ Հարցեր պարոն Բալայանին, հերթագրում։ Շնորհակալություն, պարոն Բալայան, զբաղեցրեք ձեր տեղը։
Այժմ մտքերի փոխանակության համար, ելույթների համար խնդրում եմ հերթագրվել։ Հերթագրում։ Հերթագրվել են 5 պատգամավորներ։ Պարոն Ստեփանյան, խնդրեմ, թող պատրաստվի Մարսել Պետրոսյանը։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, արդեն 2 տարի է, ինչ Արցախի Հանրապետության ժողովուրդը ապրում ու արարում է ոչ սովորական պայմաններում։ Անորոշություն, Ադրբեջանի կողմից պատերազմի վերսկսման սպառնալիքներ, հոգեբանական ճնշումներ, ենթակառուցվածքների պարբերական խաթարումներ և նման տասնյակ խնդիրներ։ 2 տարի է Արցախի ժողովուրդը տագնապի զանգ է հնչեցնում միջազգային հանրության և բոլոր շահագրգիր կառույցներին, փորձելով նրանց հասցնել այն ակնհայտ ճշմարտությունը, որ Ադրբեջանը շարունակում է ագրեսիվ գործողությունները, բազմիցս խախտելով կրակի դադարեցման և բոլոր ռազմական գործողություններին վերջ տալու երակողմ հայտարարության ելակետային դրույթը, ոտնահարելով ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառման անթույլատրելիության միջազգային սկզբունքը։ Այս ամենով Ադրբեջանը մեծապես վնասում է նաև 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Արցախում տեղակայված խաղաղապահ առաքելությանը, կասկածի տակ դնելով Ռուսաստանի Դաշնության ռազմաքաղաքական ղեկավարության ջանքերի արդյունավետությունը։ 2 տարի է, ինչ Ադրբեջանը բոլոր միջազգային ատյաններում համառորեն ձգտում է տպավորություն ստեղծել, թե Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է։ Ստիպված ենք ցավով արձանագրել, որ միջազգային որոշ կառույցներում և որոշ ազդեցիկ երկրներում Ադրբեջանի մատուցած, այսպես ասած, փաստարկները ոչ միայն արժանանում են ուշադրության, այլև փորձ է արվում ժողովրդի ինքնորոշման իրավունքը ստորադասել աշխարհակաղակական հետաքրքրություններին, որոշ դեպքերում էլ ադրբեջանական նավթին և գազին։ Որևէ հակամարտության լուծում չի կարող միակողմանի զիջումների հաշվին լինել։ Մենք չենք համարում, որ խնդիրը լուծված է, քանի դեռ որոշված չէ Արցախի վերջնական կարգավիճակը։ Քանի վերականգնված չեն Ադրբեջանի կողմից բռնազախված տարածքներից բռնի տեղահանված քաղաքացիների խախտված իրավունքները։ Քանի դեռ բռնազախված տարածքներում հետևողականորեն ոչնչացվում են հայկական մշակութային ու հոգևոր ժառանգությունը։ Վերջապես, հակամարտությունը չի կարող լուծված համարվել, քանի դեռ միջազգայինորեն ամարագրված չեն Արցախի ժողովրդի սեփական ճակատագիրը ինքնուրույն որոշելու արդեն իսկ իրացված իրավունքն ու լիարժեք պաշտպանված չէ մեր ժողովրդի անվտանգությունը։ Ինչպես նախկինում, այնպես էլ 2020 թվականի պատերազմից հետո Արցախի Հանրապետության հանրային ու պետական կառույցները անհատական ու հավաքական կարծիքների միջոցով մշտապես հայտարարել են այն բացահայտ ճշմարտության մասին, որ հայկական Արցախը երբեք Ադրբեջանի մաս չի կարող լինել ու չի լինելու, քանի որ Արցախը Ադրբեջանի կազմում նշանակելու է տարածք առանց իր բնիկ հայ բնակչության։ Ու այսօր մեր ուղերձը աշխարհին այն է, որ Արցախցին տերն է իր հայրենիքին, իր հայրենի հողում խաղաղ ու անվտանգ ապրելու իրավունքին և շարունակելու է իր գոյության պայքարը, իրավունքի ճանաչման ու միջազգային հանրության լիիրավ անդամ դառնալու համար։ Այս հարցում Արցախի ժողովուրդը ունի ինչպես մայր հայրենիքի ու աշխարհասփյուռ հայության, այնպես էլ իր անվտանգությունը այսօրվա դրությամբ ապահովող ռուսական խաղաղապահ առաքելության, միջազգային կազմակերպությունների, տարածաշրջանի կայունությամբ հետաքրքրված ուժային կենտրոնների, Մոսկվայի, Վաշինգտոնի, Փարիզի, Բրյուսելի աջակցության կարիքը։ Մարդու իրավունքները իրենց համար գերակայություն հրճակած երկրները իրավունք չունեն աչքփակել Արցախում նոր ցեղասպանության նախապատրաստության փաստի վրա։ Դա պարզապես զավեշտ է 21-րդ դարի աշխարհակարգի համար։
Այս համատեքստում կարևոր եմ համարում շեշտել, որ Արցախի հայաթափման ծրագիրը այսօր խոչընդոտող գլխավոր գործոնը ռուսական խաղաղապահների ներկայությունն է։ Գնահատելով ռուսական խաղաղապահների դերակատարությունը, տեղին եմ համարում Ռուսաստանի Դաշնության իշխանություններին դիմել Արցախի ժողովրդի անվտանգությունը ապահովելու գործը շարունակելու խնդրանքով։ Հարգելի գործընկերներ, իհարկե, խաղաղությունը ցանկալի նպատակ է բոլոր ժողովրդների համար։ Խաղաղության մասին տարածաշրջանում հենց Արցախի ժողովուրդն է բոլորից շատ երազում։ Սակայն խաղաղության գինը չի կարող լինել Արցախի ժողովրդի հայրենազրկումն ու հայկական Արցախի ոչնչացումը։ Մենք խորապես գիտակցում ենք անվտանգության այն մարտահրավերներն ու սպառնալիքները, որոնց այսօր բախվում է Հայաստանի Հանրապետությունը։ Արցախի հանդեպ մայր հայրենիքի հոգատար վերաբերմունքը մենք զգացել ենք մշտապես։ Վերջին 3 տասնամյակում մեր հազարավոր հայրենակիցներ իրենց կյանքն են զոհաբերել հայրենիքի այս հատվածում հայկականության պահպանման համար։ Եվ այսօր նաև մեր սուրբ նահատակների պատգամը իրագործելու համար պետք է շարունակենք պայքարը։ Սթափ, կշռադատված քայլերով, լուծումներ որոնելով մեր հայրենակիցների անվտանգության համար, ինչպես Հայաստանի Հանրապետությունում, այնպես էլ Արցախի Հանրապետությունում։ Այդ ամենը չի կարող կատարվել մեկը մյուսի հաշվին, քանի որ առանց Արցախ չկա Հայաստան, առանց Հայաստան չկա Արցախ։ Մեր Արցախի ժողովրդավարական կուսակցության խմբակցությունը կոչ է անում քվեարկել ազգային ժողովի հայտարարության նախագծի օգտին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ստեփանյան, պարոն Պետրոսյան, խնդրեմ, թող պատասխանի Արթուր Հարությունյանը։ Մեծարգո նախագահ ազգային ժողովի, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, անկախ և ինքնիշխան Արցախի Հանրապետությունը կայացած իրողություն է, որի հիմքում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման փաստն է։ Արցախի ժողովուրդն ինքնորոշվել է 1991 թվականի սեպտեմբերի 2-ին հռչակելով հանրապետություն, իսկ դեկտեմբերի 10-ին անցկացնելով անկախության մասին հանրաքվե։ Ինքնորոշման իր իրավունքն իրացրել է միջազգային իրավունքի հանրաճանաչ նորմերի ու սկզբունքների, ինչպես նաև այն ժամանակ գործող ԽՍՀՄ օրենսդրության համապատասխանությամբ։ Ուստի իր բնակչությանը ցեղասպանությունից, պատերազմի հանցագործություններից, էթնիկ զտումներից և մարդկության դեմ հանցագործություններից պաշտպանելու միջազգայինորեն երաշխավորված իրավունքն ու պարտականությունը ժողովրդավարական ընթացակարգերով ընտրված Արցախի իշխանություններինն է։ Իսկ միջազգային հանրությունն իր հերթին պետք է խրախուսի ու օգնի Արցախին իրացնելու իր այս պարտականությունը։ Չնայած Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն իր կեցության, սոցիալ-տնտեսական, բարոյահոգեբանական բաղադրիչի անվտանգությունը շահկապում է Հայաստան-Արցախ-Սփյուռք համակարգին, այնուամենայնիվ ռազմաքաղաքական կայունության հեռանկարն օբյեկտիվորեն դիտարկում է առավելապես Ռուսաստանի Դաշնության հովանու ներքո։ Այսինքն, մի կողմից առկա է ընդգծված ռուսամետ տրամադրություններով հասարակության բացարձակ մեծամասնություն և իշխանություն, մյուս կողմից Ռուսաստանի Դաշնության Լեռնային Ղարաբաղի նկատմամբ սկզբունքային դիրքորոշման ընդգծված զգուշավորություն։ Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի ելակետով Հարավկովկասյան տարածաշրջանի նոր անվտանգային ճարտարապետության ու գլխավոր դերակատարների վերադիրքավորումները վկայում են, որ զարգացումների նմանօրինակ բովանդակությունն ու տեմպը կարող են հանգեցնել Հարավային Կովկասում ռուսական ազդեցության չեզոքացման, ինչը մեզ ձեռնտու չէ։ Արդյունքում Ռուսաստան, Լեռնային Ղարաբաղ փոխադարձաբար կարող են կորցնել տարածաշրջանում վերջին գոյաբանական հենակետը։ Այս համատեքստում
պայմանավորված ԽՍՀՄ-ի իրավահաջորդության և պատմական արդարության վերականգնման քաղաքական պատասխանատվության փաստով, Ռուսաստանի Դաշնության հետ ուղիղ երկխոսությամբ կարելի է և պետք է սահմանել հնարավոր գործակցության հստակ ուղանիշներ։ Նկատենք սակայն, որ նախքան դեպի հյուսիս, հարավ, արևմուտ կամ արևելք ճախրելը, մենք պարտավոր ենք սթափ կշռադատել Արցախի, Հայաստանի և Սփյուռքի անվտանգային շահերը, ոչ թե դրանք ի սպաս դնել մեր իսկ սեփական շահերը շրջանցող երկրներին և հոսանքներին։ Մասնավորապես հայ ժողովրդի համար այս ճակատագրական փուլում Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունների հետ ունեցած անբնական հարաբերությունների պատճառաբանությամբ մայր Հայաստանին թիրախավորելու, նրան հյուսիսային կամ արևմտյան խաչմերուկներում օտար շահերին ստորադասելու, Արցախը հակահայաստանյան օջախ դարձնելու փորձերը միանգամայն մերժելի են։ Այս հպանցիկ դիտարկումների համատեքստում միասնական հայրենիք խմբակցությունն առաջարկում է մշակել երկարաժամկետ հայեցակետային մոտեցումներ, սահմանելով ազգային մարտահրավերներն ու սպառնալիքները, խնդիրներն ու նպատակները, դրանց իրագործման հնարավոր ճանապարհները։ Հարգարժան գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, Արցախի գոյության փաստացի երաշխիքը Արցախում ապրող հայն է։ Արցախի ինքնության բացարձակ երաշխավորը մայր Հայաստանն է։ Արցախի անվտանգության շոշափելի երաշխիքը Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ներկայությունն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, պարոն Հարությունյան, խնդրեմ, թող պատրաստվի Արթուր Մոսիյանը։ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում հավաքված սիրելի հայրենակիցներ, Արցախում, Հայաստանում և Սփյուռքում ապրող մեր քույրեր և եղբայրներ, հարգելի գործընկերներ, Արցախն իր ողջ պատմության ընթացքում դարերի վեր պայքարել է իր ինքնությունը պահպանելու, ազգային էությունը պաշտպանելու և հարատև գոյատևելու համար, և այդ բարդ ու ծանր ճանապարհին տարբեր ժամանակներում ունեցել է ինչպես հաջողություններ, այնպես էլ ցավոք անհաջողություններ։ Հարյուրամյակներ առաջ հայկական պետականության կորուստից հետո Արցախը գրեթե միակ հայկական նահանգն էր, որտեղ երկար ժամանակներ պահպանվել են պետականության հիմնասյուները՝ տվյալ ժամանակաշրջանի յուրահատուկ կարգավիճակներով։ Սիրելի հայրենակիցներ, այսօր էլ մենք կրկին կանգնած ենք այդ նույն մարտահրավերների առաջ։ 1988 թվականին սկսված մեր ազգային ազատագրական շարժումն իր տրամաբանական շարունակությունն ունեցավ, երբ 90-ական թվականների սկզբներին փլուզվում էր խորհրդային միությունը, և Արցախի ողջ ժողովուրդը ընտրեց անկախության ուղին, 91 թվականի սեպտեմբերի 2-ին ընդունելով անկախության հռչակագիրը, այնուհետև ազատ և անկախ ապրելու իր կամքը արտահայտեց դեկտեմբերի 10-ին կայացած հանրաքվեի միջոցով, միջազգային բոլոր իրավանորմերի և այն ժամանակ գործող ԽՍՀՄ օրենսդրության համապատասխան։ Մեր անկախության ավելի քան 31 տարվա պայքարի ընթացքում Արցախի ժողովուրդը անդադար փորձում էր իր արդարացի պահանջը հասցնել միջազգային հանրությանը, բայց ցավոք տարբեր սուբյեկտիվ պատճառներով մեր ձայնը լսելի չէր նրանց համար, որի արդյունքում Ադրբեջանը օգտվելով այդ թողտվությունից փորձեց ուժի կիրառմամբ լուծել այդ խնդիրը արցախյան երեք պատերազմների միջոցով։ Եվ միայն մեր հերոսների արյան գնով է մեզ հաջողվել Արցախը պահել հայկական։ Փառք մեր հերոս նահատակներին։ Արցախցիներս մեր անկոտրում ոգով անգամ այս վերջին աղետալի պատերազմից հետո այսօր էլ շարունակում և հետայսու շարունակելու ենք պայքարը հանուն մեր ինքնորոշման իրավունքի ու մեր անկախության, և դրա վառ վկայությունը այս պահին Ստեփանակերտի վերածննդի հրապարակում հավաքված տասնյակ հազարավոր մեր հայրենակիցների պայքարելու կամքն ու վճռականությունն են հայրենի հողում ապրելու և արարելու համար։ Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, ամենաշատը խաղաղության գինը գիտենք մենք,
Եվ հետևաբար կողմնակից են քաղաղության պայմանագրի կնքմանը, որը կարող է դառնալ տարածաշրջանի կայունության և քաղաղության երաշխավորման կարևորագույն հիմքերից մեկը։ Սակայն այն չպետք է հարվածի տակ դնի Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության արդարացի կարգավորման հեռանկարը և սահմանափակի Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի և դրա իրացման արդյունքների լրիվ և անսակարկելի ճանաչման հնարավորությունները։ Այս համատեքստում կարևոր ենք համարում Ռուսաստանի Դաշնության կողմից գործադրվող ջանքերն ու գործունք քայլերը, ինչպես նաև ընդունելի ենք համարում իրենց կողմից քաղաղության պայմանագրի կնքման համար ներկայացրած առաջարկները, որով վերջնականապես չի կարգավորում խնդիրը, սակայն հնարավորություն է տալիս մեզ շարունակելու մեր պայքարը հակամարտության արդարացի կարգավորման և տարածաշրջանում հարատև քաղաղության հաստատման համար, ինչին ամեն կերպ խոչընդոտում է Ադրբեջանը, փորձելով ներկայացնել աշխարհին, որ չկա Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդիր, այն արդեն իրենք լուծել են ռազմական ճանապարհով։ Բայց դա իրականում այդպես չէ, մենք ինչպես աշխարհում ապրող բոլոր ժողովուրդները իրավունք ունենք ինքնորոշվելու և ազատ ապրելու, սա պետք է գիտակցեն միջազգային հանրությունն ու բանակցային գործընթացում ընդգրկված բոլոր դերակատարները։ Հակառակ դեպքում դա նշանակելու է նոր աղետ և հայ ժողովրդի նոր ցեղասպանություն, որի պատմական պատասխանատվությունը կրելու են Ադրբեջանն ու իրեն սատարող բոլոր ուժային կենտրոններն ու միջազգային կազմակերպությունները։ Սիրելի հայրենակիցներ, մեր նպատակը ազնիվ է և արդար։ Մենք ընդամենը պահանջում ենք հարգել մեր անոտարելի իրավունքները։ Ուզում ենք ապրել անկախ, անվտանգ ու խաղաղ հայրենիքում և պատրաստ ենք պայքարելու մեր իղձերի իրականացման համար։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, Արթուր Արմենի, խնդրեմ, թո պատրաստվի Մետաքսե Հակոբյանը։ Հարգարժան ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր ազգային ժողովի արտահերթ նիստի և վերածննդի հրապարակի հանրահավաքը ունեն մեկ օրակարգ, և այդ օրակարգի էությունը և բովանդակությունը շատ պարզ է։ Արցախայությունը պատրաստ է տեր կանգնելու ազատ անկախ ապրելու իր իրավունքին, և ինչպես շուրջ 3 տասնամյակ առաջ արցախյան ազատագրական շարժման օրերին էր։ Անշուշտ փոխվել են ժամանակները, փոխվել են իրողությունները, փոխվում է աշխարակարգը, անփոփոխ է մնացել միայն արցախցու կամքն ու ճրականությունը, տեր կանգնելու իր պատմությանը, իրավունքներին, եկեղեցուն, շիրիմներին, հազարավոր մեր նահատակ հերոսների արյունով սրբագործված հողին ու հայրենիքին։ 44-օրյա պատերազմից հետո մեր երկիրը կանգնել է նոր իրողությունների և մարտահրավերների առաջ։ Ադրբեջանի ղեկավարը հայտարարում է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիր չկա, իրենք լուծել են այն։ Միջազգային տարբեր դերակատարների կողմից շրջանառվում են տարբեր փաստաթղթեր, տարբերակներ, որոնց հիմքում ընկած են ոչ այնքան միջազգային իրավունքի համամարտկային նորմերը, այլ տարբեր ուժային կենտրոնների տարածաշրջանային շահերը։ Այդպիսի քննարկվող փաստաթղթերից մեկը վերջին օրերում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում պատրվեց մեր գործընկերոջ կողմից։ Այո, մենք փաստում ենք, որ անընդունելի պատրման և շպրտման ենթակա է ցանկացած փաստաթուղթ, ում կողմից էլ այն ներկայացված լինի, որը Արցախ կներառի Ադրբեջանի կազմում, որովհետև դա պարունակում է 21-րդ դարում նոր ցեղասպանության կամ Արցախի հայաթափման վտանգ։ Այս ամենը թույլ չտալու համար կա մեկ ճանապարհ. համախմբվենք, դառնանք մեկ բռունցք և տեր կանգնենք մեր իրավունքներին։ Սա երկարատև պայքարի ճանապարհ է։ Հայ ժողովրդից առավել ոչ մեկը չգիտի խաղաղության գինը, բայց իրական խաղաղության հասնելու համար պետք է հրաժարվել խաղաղության պատրանքից։ Պետք է ձերբազատվել թույլի, անճարակի, արհեստականորեն սերմանվող կոմպլեքսներից ու դրանք տարածող մարդկանցից։ Հաջողության կհասնենք միայն մեր իրավունքների համար, աննահանջ պայքարող համահայկական ներուժով և Արցախ Հայաստան Սփյուռք եռամիասնությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ինկեր Մոսյան, Տիկին Հակոբյան, խնդրեմ։
Սիրելի հայրենակիցներ, հասել ենք սահմանագծին, որից անդին մեր քաջորդիների արյամբ գծված հայրենիքի կորուստն է, և այն չկորցնելու համար պիտի հետ նայենք և հիշենք։ Հիշում և հիշեցնում ենք, որ 1991 թվականի սեպտեմբերի 2-ից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հռչակումից ընդամենը մի քանի ամիս առաջ 1991-ի գարնանը Ադրբեջանն իրականացրեց ռազմական գործողություններ, գրավելով և իրենց տներից արտաքսելով հայկական բնակավայրերի տասնյակ հազարավոր բնակիչներին, ինչի արդյունքում կրկին ցեղասպանվելու վտանգի առջև էինք։ Արցախում և Հայաստանում տիրում էր հիասթափության, տագնապի և անորոշության մթնոլորտ։ 1991 թվականի սեպտեմբերի 2-ին Ստեփանակերտում տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզային և Շահումյանի շրջանային խորհուրդների համատեղ նստաշրջանը։ Ընդունվեց հռչակագիր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի և Շահումյանի շրջանի սահմաններում Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն հռչակելու մասին, հիմք ընդունելով 1990 թվականի ապրիլի 3-ի Խորհրդային Միության Գերագույն Խորհրդի Խորհրդային Միության կազմից Միութենական Հանրապետությունների դուրս գալու կարգի մասին օրենքը։ Ամիսներ անց 1991 թվականի դեկտեմբերի 10-ին Արցախում տեղի ունեցավ Անկախության Հանրաքվե։ Հանրաքվե, որն Արցախի բնակիչներն իրականացրեցին արկերի պայթյունների և հրետակոծության ներքո, ունենալով նաև զոհեր խաղաղ բնակչության մեջ, սակայն լիահույս, որ կերտում են անկախ հայրենիք, և ստացվեց։ Հայրենակիցներ, Արցախի Հանրապետությունը այսօր առավել քան երբևէ կանգնած է գոյություն ունենալ չունենալու խնդրի առաջ։ Աշխարհաքաղաքական և տարածաշրջանային վերջին զարգացումները նոր մարտահրավերներ են առաջ բերում Արցախի Հանրապետության համար։ Ստեղծված իրավիճակում Ադրբեջանը շարունակում է ուժի սպառնալիքի կիրառումը։ Ագրեսիվ ու հակահայկական հայտարարությունները, միաժամանակ պնդելով, որ Արցախի հարց պարզապես չկա, ինչը բացարձակ անընդունելի մոտեցում է, այն Արցախի Հանրապետության ուղիղ ոչնչացումն է, հայի նոր ցեղասպանությունն է։ Բաքվի նման քաղաքականությունը արդյունք է մի կողմից Հայաստանից ակնկալվող հստակ հակազդեցության բացակայության, մյուս կողմից միջազգային հանրության լռության բացառությամբ որոշ դեպքերի։ Սրան անշուշտ գումարվում է նաև այն անպատժելիության մթնոլորտը, որ ձևավորվել է 2020-ին Արցախի նկատմամբ պատերազմ սանձազերծելու, ահաբեկիչներ ներգրավելու ու պատերազմական հանցագործությունների համար միջազգային պատշաճ արձագանք չստանալու արդյունքում։ Այսօր առավել քան մտահոգիչ է նաև Արցախի ապագայի, Արցախյան հիմնահարցի վերաբերյալ միջազգային հանրության և առաջին հերթին այսպես կոչված հավաքական արևմուտքի դիրքորոշումը։ Վերջին զարգացումների, հանդիպումների ու հայտարարությունների արդյունքում այլևս միանշանակ է Արցախն Ադրբեջանի կազմում տեսնելու արևմուտքի մոտեցումը։ Այս մասին խոսեց նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսականը Հայաստանի Հանրային Հեռուստաընկերության ուղիղ եթերում, որտեղ բացահայտեց հավաքական արևմուտքի նախագիծը, դա համեմելով մշակույթն ու մարդկանց պահպանելու հեղեղուկ ու շեղող թեզերով։ Վստահ եմ, չեք մոռացել, որ Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանություններին այդ նույն հավաքական արևմուտքը կամ ըստ Փաշինյանի միջազգային հանրությունը հորդորում, ստիպում էր Արցախի հարցում նշաձողն իջեցնել, ամեն կերպ խեղաթուրում և փորձում է արժեզրկել մեր ինքնորոշման միջազգային իրավունքը, որն էլ իր ճնշող միջնորդությամբ արդեն այսպես կոչված խաղաղության պայմանագիրն է պատրաստել,
որտեղ առ ոչինչ է, միջազգային բոլոր նորմերին համապատասխան Արցախի ինքնորոշման իրավունքը։ Եվ փաստացի, այդ տարբերակը Արցախի Հանրապետության ոչնչացումն է։ Մյուս կողմում Ռուսաստանի Դաշնությունն է։ Վստահ եմ, այս դեպքում ևս հիշում ենք, որ հենց Ռուսաստանի Դաշնության գործունք քայլերի արդյունքում կանգնեցվեց պատերազմը, և արդեն 2 տարի է, որ 120 000 արցախցի ապրում է Արցախի փոքրիկ պատարիքի վրա և շարունակում պայքարել իր իսկ պատմական հայրենիքում խաղաղ և արժանապատիվ ապրելու իրավունքը վերահաստատելու համար։ Արցախում այլ կերպ ապրելու և մտածելու իրավունք չունենք, քանզի Արցախի ժողովրդի գենետիկ հիշողությունը և առավել ևս այսօրվա իրականությունը թույլ են տալիս վստահորեն խոսել նրանց հետ պատմական կապերը վերահաստատելու և վերաիմաստավորելու պարզ կենսաբանական անհրաժեշտության մասին։ Այն, որ ռուս խաղապահի առաքելությունն անգնահատելի է, գիտի և տեսնում է մեզանից յուրաքանչյուրը։ Այն, որ միայն կոչեր հնչեցնելով և սաստելով հնարավոր չէ մեզ բաժին հասած թշնամուն կանգնեցնել, դա ևս դիտակցում ենք։ Հետևաբար, Հայաստանի և Արցախի իրական դաշնակիցը Ռուսաստանի Դաշնությունն է, որը առաջարկում է հակամարտության կարգավորման իր տարբերակը, որն այս իրավիճակում կարող է հնարավորություններ ստեղծել Արցախի հարցի հետագա հայանպաստ լուծումներն ունենալու համար։ Դիմում եմ ոչ միայն այս դահլիճում նստած գործընկերներիս, այլ նաև հազարավոր արցախցիներին, ովքեր հենց հիմա Ստեփանակերտի վերածննդի հրապարակում են և սպասում են մեր դիրքորոշմանն ու հետագա քայլերին։ Հայրենակիցներ, մենք իրավունք չունենք սխալվելու։ Արկածախնդրությունը կկործանի թե Արցախը, թե Հայաստանը, թե մեր բոլորի երազանք հայրենիքը։ Մենք պիտի պարզ և հստակ ուղենք մեր վեկտորը, իսկ այն միայն մեկ ուղություն ունի։ Ուստի, բանակցողներից, որոշում կայացնողներից պահանջում ենք մերժել և հրաժարվել վավերացնել ցանկացած փաստաթուղթ, որտեղ կստորադասվի Արցախի ինքնորոշման իրավունքը և փորձ կարվի Արցախը բռնակցել Ադրբեջանին։ Եթե բանակցել, ապա միայն մի հիմքով, Արցախը եղել է, կա ու լինելու է հայկական, և ոչ մի պայմանով չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Կոչ ենք անում Արցախում, Հայաստանում և Սփյուռքում ապրող մեր ազգակիցներին և մեր բոլոր բարեկամներին համախմբվել հանուն Արցախի, հստակ գիտակցումով, որ այսօր վտանգված է Արցախի լինելիությունը։ Եվ վերջում, ուզում եմ վերահաստատել ամիսներ առաջ ասածս, ով հավատում, մտածում կամ բարձրաձայնում է, որ Արցախը Ադրբեջանի կազմում ապագա ունի, նա պետական հանցագործ է։ Շնորհակալություն Տիկին Հակոբյան, պարոն Ավակյան, եզրափակիչ ելույթի ցանկություն ունես։ Այժմ քվեարկության է դրվում Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունն ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 33, դեմ չկա, ձեռնպահ չկա։ Ավարտեցինք, հայտարարությունը ընդունված է, ավարտեցինք օրակարգային հարցի քննարկումը։ Սիրելի պատգամավորներ, աշխատակազմի աշխատողներ, հորդորում եմ բոլորիս միանալ վերածննդի հրապարակում ընթացող հանրահավաքին։ Շնորհակալություն։
Ժողովրդին, հավաքական։ Կպտտվես իրան ու մի քիչ էսկոմ կգաս։ Այո։ Որ իր դեպքը ավելանա։ Հարգելի հեռուստադիտողներ, քիչ առաջ ավարտվեց ազգային ժողովի արտահերթ նիստը, որտեղ խորհրդարանն ամփոփելով ժողովրդի հավաքական կամքը հայտարարել է. Արցախը Ադրբեջանի կազմում չի լինելու, Արցախն Ադրբեջանին բռնակցելու ցանկացած փորձմիջազգային իրավունքի կոպտագույն խախտում է, եւ որ նման բովանդակությամբ փաստաթղթերը համարվում են անընդունելի Արցախի հանրապետության համար։ 1988 թվականին այս նույն հրապարակում Արցախի ժողովուրդը դուրս է եկել եւ պահանջել միանալ Մայր Հայաստանին։ Արցախյան շարժման ակտիվիստներից է Բորիս Արուշանյանը։ Բարև ձեզ, պարոն Արուշանյան, ինչ զգացումներ ունեք եւ այս հանրավակը ինչ է ձեզ հիշեցնում։ Այս հանրավակը ինչ հիշեցնում է 88 թվականի Արցախի բնակչության ժողովրդի միասնական կամքի արտահայտումը, այսպես նույնպես լցված էր ամբողջ այս հրապարակը։ Եվ փաստորեն ամբողջ ժողովուրդը ոտքի էր կանգնել։ Ցանկալի իհարկե, որ այսօր այս միասնականությունը, որ կա Արցախում, լինի նաև Հայաստանում եւ ամբողջ Թուրքի մակարդակով, որը մեզ հիշեցնում է 88 թվականի Երևանյան միտինգները, հիշում եք, չէ՞, միլիոնանոց հանրավակներ, միլիոնանոց երթեր, ամբողջ հայ ժողովուրդն էր ոտքի կանգնած, այդ ցանկալի, որ այսօր լինի նաև Հայաստանում եւ Թուրքում, ինչպես այսօր կատարում են մեզ մոտ այս հարաբերակը։ Ինձ դա է հիշեցնում, այսինքն այն նույն ոգին այսօր Արցախի ժողովրդի մոտ կա։ Պարոն Արուշանյան, փաստորեն 30 եւ ավելի տարիներ մենք փորձում ենք իրացնել միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքներից մեկը՝ ինքնորոշման իրավունքը։ Արտաքին միջամտությունը արդյոք չի հակասում ՄԱԿ-ի բանաձևով նախատեսված նորմերին։ Ես պետք է այս հարցին այսպես պատասխանեմ։ Նախ մեր խնդիրը ունի մի քանի հարթություններ, մի քանի կողմ, ռուսերեն ասած ասպեկտներ։ Հարցի իրավական կողմը, որտեղ մեր դիրքերը իմ կարծիքով անխոցելի են, միջազգային իրավունքի, այն ժամանակ ԽՍՀՄ օրենսդրության շրջանակներում գործող անխոցելի են։ Կան նաև հարցի քաղաքական հարթությունը, այսինքն շահերի համադրման, տարբեր պետությունների այսպես փոխհարաբերությունը հաշվառման մասով, կա պատմական ասպեկտ, որտեղ եւս մեր դիրքեր անխոցելի են, կա էթնիկ հարցեր, այսինքն բնակության մեծամասնության խնդիրը, դարեր շարունակ էստեղ ապրող հայերի եւ այլն, այսինքն բոլոր առումներով մեր դիրքերը անխոցելի են, ոչ միայն իրավական տեսակետից, միայն մեր թույլ կողմը քաղաքական հարթության մեջ մեր դիրքն է, հաշվի առնելով թուրքական պետությունների դիրքորոշումը, պաշտպանություն Ադրբեջանի նավթային գործոնը եւ այլը։ Հետեւաբար մենք ի սկզբանե պետք է պնդեինք հարցի իրավական կողմի վրա, այսինքն իրավական կողմը լրիվ 100% մեր օգտին է, իսկ այն, որ Ադրբեջանը դա մերժում է ինքնորոշման իրավունք Արցախի ժողովուրդը, դա իհարկե միջազգային նորմերի օրենքների խախտում է, եւ այստեղ մենք պետք է այս ուղղությամբ մեծ աշխատանքներ տանենք, որպեսզի կարողանանք չեզոքացնել Ադրբեջանի այդ դիրքորոշումը։ Շնորհակալություն հետաքրքիր հարցազրույցի համար, պարոն Արուշանյան։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ զրուցում էինք Արցախյան շարժման ակտիվիստ Բորիս Արուշանյանի հետ։ Այս պահին պատգամավորները միանում են հանրահավաքին, ես առաջարկում եմ մնալ հանրայինի հետ եւ հետեւել հանրահավաքին։ Շնորհակալություն։ Անդրահավաքի հարգելի մասնակիցներ, սիրելի հայրենակիցներ, ահա եւ ավարտվեց ազգային ժողովի արտահերթ նիստը, մենք բոլորս հետևեցինք ընթացքին, լսեցինք ելույթները եւ ամենակարևորը Արցախի հանրապետության խորհրդարանականների համատեղ ընդունած պատմական հայտարարությունը։ Հիմնական ուղերձը մեկն է. Արցախը չի կարող եւ չպետք է լինի Ադրբեջանի կազմում, քանի որ նախ Արցախի ժողովուրդն է որոշում իր սեփական ճակատագիրը սեփական հայրենիքում, եւ որ մենք չենք պատրաստվում ենթարկվել հայրենազրկման։ Մենք մեր կամքն արտահայտել ենք 1991 թվականի սեպտեմբերի 2-ին։ Այդ օրն ընդունված լոկ հռչակագիր չէր, այլ չհանձնվելու իսկական օրինակ, որի համար կրեցինք պայքար, կրեցինք հաղթանակ։ Հավատացինք համաժողովրդական շարժմանը, մեր ուժերին ու բարձրյալին հավատացինք։
Այսօր էլ հավատում ենք, որ անկախ ստեղծված բարդ իրադրությունից ու մեր շուրջը օրեցօր փոփոխվող իրադարձություններից, թեպետ մեր պայքարի ուղին երկար է և լի է բազմաթիվ մարտահրավերներով, սակայն համազգային ջանքերով մենք հասնելու ենք մեր նպատակներին։ Եվ այսօր էլ Ստեփանակերտի սրտից արտահայտում ենք մեր կամքը. Արցախը չպետք է լինի Ադրբեջանի կազմում։ Այս ամենը վերահաստատում ենք, բարձրացնելով մեր բռունցքները։ Արցախ! Սիրելի հայրենակիցներ, օգնության խոսք ունի հայ առաքելական եկեղեցու Արցախի թևի առաջնորդ Վրդանես եպիսկոպոս Աբրահամյանը։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի քույրեր և եղբայրներ, իրապես դուք հերոս ժողովուրդ եք։ Այսօր դուք մի կողմ եք թողել ձեր բոլոր տեսակի անձնական նեղություններն ու դժվարությունները և եկել եք այստեղ Ստեփանակերտի վերածննդի հրապարակ, ձեր հերոս նախնիների սրբազան կանչով, ովքեր սկսեցին Արցախյան շարժումը, որոնց հետո դարձավ պայքար ու գոյամարդ, որպեսզի ցույց տաք համայն հայությանը, որ Արցախը ապրում է և պետք է ապրի, քանզի ավետարանական խոսքի համաձայն մեր այոն այո է և ոչը ոչ։ Ես որպես թեմակալ առաջնորդ ոչ միայն օրհնում եմ, այլ նաև խոնարհվում եմ ձեր նվիրական կեցվածքի առջև։ Մենք շատ մեծ գին ենք վճարել, որպեսզի կարողանանք ապրել ազատ, անկախ, ինքնորոշված Արցախում։ Եմ մեր այսօրվա խորհրդանշական հավաքը վառ ապացույցն է այն իրողության, որ Արցախյան շարժումը ավարտված չէ և այն շարունակվում է նոր շեշտադրմամբ, որովհետև մենք ապրող ազգ ենք և հակառակ տեսանելի և անտեսանելի թշնամիների, Արցախը պիտի ապրի և զորանա։ 88-ի անկախության այոն մնում է այժմիական և ավելի զորեղ, որպեսզի այն դառնա համախմբող ողջայության համար, պիտի դառնա հոգու ճիչ, անտարբերությունից հանելու շատերին և ճշմարիտ ճանապարհի շեղվածներին հետ դարձնելու, դառնա առաստված աղերս փրկության և հավերժության։ Վստահեցնում ենք ձեզ, որ այսօր ողջայությունը Հայաստանում և Սփյուռքում սպասում է արցախահայության որոշմանը, և ժողովուրդը իր օրենսդիր ղեկավարության հետ միասին կայացրել է այդ որոշում հայտարարությունը։ Ուստի մեզ մնում է, որ մեզանից դեն նետենք մեր միասնականությանն ու պայքարին խանգարող բոլոր տեսակի խոտելի և խոցելի երևույթները։ Հագնենք Աստծո սպառազինությունը, հագնենք հավատքի պատմուճանը, վերցնենք առաքինությունների վահանն ու արդարության սուրը և դառնանք մեկ միասնություն, որն իրոք հարիր է արցախցիներին։ Միասնաբար բռնենք Արցախյան շարժման ռահվիրանների ձեռքը շարունակելու մեր արդար պայքարը։ Սիրելիներ, այսօր մեր ազգը կանգնած է այնպիսի դժվարին փորձության առաջ, երբ դրված է մեր լինել, չլինելու, մեր ազգային արժանապատվության ու կորուստի հարցը։ Մենք կյանքի և մահվան պայքարի մեջ ենք, և մեր ապրելու իրավունքը փորձում են որոշել առանց մեզ։ Չար ուժերը փորձում են Արցախը հայաթափել, որոշումներ կայացնել ոչի նպաստ մեզ, և այս ամենին տալ չակերտավոր քաղաքակիր ձևակերպումներ։
բայց մենք գիտենք, որ Արցախի հարցը սովորական հարց չէ, այն չարի և բարու, խավարի և լուսի պատերազմ է, քոչվորի և տեղաբնիկի հարց է, որն ուզնում են լուծել գախնի և առանց մեզ։ Այսօր Արցախի հարցի լուծման միայն ու միայն մեկ տաբերակ կա, ազատ ու ինքնորոշված Արցախ։ Ահա այդ համոզումով է, որ մենք արդեն իսկ 30 և ավելի տարիներ ասում ենք այո ինքնորոշմանը։ Այսօր Արցախի կողքին լինել նշանակում է լինել արդարության և քաղաքակրթության կողքին։ Սա է բանալին Արցախի հարցի լուծման, կանգնել ազգերի ինքնորոշման քաղաքակիր ձևաչափի կողքին։ Ինչպես նախկինում, այնպես էլ այսօր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին կանգնած է Արցախայության կողքին իր ազգնտիր հայրապետով։ Աղոթում եմ, որ Աստված օրհնի մեր միասնությունը, օրհնի մեր Արցախ աշխարհը և նրա ազատատենչ ոգին։ Մեր շնորհակալությունն ու օրհնությունն ենք բերում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ առաքելություն իրականացնող զորախմբին և հրամանատարությանը, որ ապահովում են մեր ամենօրյա կյանքն ու խաղաղությունը մեր հողում։ Մեր երախտագիտությունն ենք հայտնում ռուս ուղափառ եկեղեցուն, որ այսօր իր հոգևոր դեսպանատուն ունի Արցախում, որտեղ ամեն օր աղոթք է բարձրացվում Ռուսաստանի և Արցախի համար։ Լիահույս եմ, որ այս հոգևոր դեսպանության հենքի վրա վեր կխոյանան բարեկամական ևս երկու կարևոր կառույցներ՝ տնտեսական և քաղաքական ոլորտներում։ Սիրելի հայրենակիցներ, եթե մենք լինենք միասնական և ապրենք աստվածահաճոյ կյանքով, ապա Աստված չի ուշացնի Արցախի փրկության օրը։ Մտածենք այս ոգով և գործենք այս հավատով։ Աստված օրհնի Արցախը և նրա հերոսական ժողովուրդը, ամեն։ Այսօր 88-ի ոգով ու տրամաբանությամբ Արցախյան հաղթանակների խորհրդանիշ վերածննդի հրապարակում նաև մեր միասնականությունն ու հաստատակամությունը պետք է տեսանելի դարձնենք միջազգային հանրությանը։ Մեր պահանջը մեր անվտանգությունն է, ակնկալվող երաշխիքը Արցախն Ադրբեջանին չբռնակցելը։ Բարեկամներ, հաջորդիվ Արցախի երիտասարդների կոչը ներկայացնում է Ստեփանակերտի Մեսրոպ Մաշտոց համալսարանի ուսխորհրդի նախագահ Հրաչ Սայյանը։ Հարգելի հայրենակիցներ, ես Արցախը անկախության սերնդից եմ ու իմ ծնողներից եմ լսել խորհրդային ժամանակաշրջանի մասին։ Գիտեմ, որ Արցախը խորհրդային Ադրբեջանի կազմում իբրև թե ունեցել է ինքնավարության կարգավիճակ, բայց մշտապես ենթարկվել է բռնաճնշումների ու խտրական վերաբերմունքի։ Հենց դա էլ ստիպել է ոտքի ելնել ու պայքարել իրավունքի համար։ Մեր ծնողները պայքարել են ու հաղթել, և ես ու իմ սերնդակիցները, ինչպես ասացի, ապրել ու մեծացել ենք անկախ Արցախում։ Ինքնուրույն ու հայկական Արցախի գոյությունն Ադրբեջանի համար անընդունելի է։ Դրա համար այն միշտ դիմում է ահաբեկչական մեթոդների, որոնց նպատակը մեկն է՝ հայաթափում։ Բայց եթե ուզում ենք հայրենիք ունենալ, պիտի պայքարենք միշտ։ 2020 թվականի դաժան պատերազմը շատ բան է փոխել մեր մտքում, ապրելակերպում, բայց Արցախում ապրելու մտադրությունը, նպատակն ու ծրագրերը մնացել են անփոփոխ, դեռ ավելին ամրապնդվել են։ Սակայն պատերազմից հետո ծավալվող քաղաքական իրադարձությունները ցույց են տալիս, որ առերեսվում ենք լուրջ վտանգների։ Բոլորիս համար պարզ է, որ թշնամու ախորժակն Արցախով չի սահմանափակվելու։ Մենք տեսնում ենք, որ թուրք-ադրբեջանական տանդեմի նպատակները ավելի ընդարձակ են։ Արցախը զավթելուց հետո հերթահասնելու է Սյունիքին, այնուհետև Արարատյան դաշտին, Գեղարքունիքին, Շիրակին և այդպես շարունակ, մինչև հայկական պետականության վերջնական կործանումը։ Սակայն հայ ժողովրդի տասնյակ հազարավոր զավակներ
1988-94 թվականներին, 2016 թվականի քարորյային, 2020 թվականի 44-օրյային տասնյակ հազարավոր հայորդիներ Հայաստանի Հանրապետությունից, հայկական սփյուռքից իրենց արյունն ու քրտիկն են շաղախել Արցախի հողին, գիտակցելով, որ Արցախը հայկական եղել է եւ լինելու է։ Եմ մենք իրավունք չունենք այդ բոլոր տարապանքներն ու զրկանքները նվիրումը մոռանալու եւ ուրանալու։ Դա կլինի ամենամեծ դավաճանությունը ինքներս մեր նկատմամբ։ Մեզ համար անընդունելի է ցանկացած խաղաղության պայմանագիր, որը կասկածի տակ կդնի մեր ինքնիշխանությունը, մեր, ձեր բոլորի, յուրաքանչյուրի իրավունքը սեփական ճակատագիրը տնորինելու եւ պապենական հողում արժանապատիվ ապրելու։ Անընդունելի է իմ անկախության սերնդի ներկայացուցչի, անկախության համար պայքարած սերնդի, անկախությունը երազած սերնդի համար։ Ես համոզված եմ, որ այս օրասական պահին նույն համազգային համախմբումն է անհրաժեշտ ի պաշտպանություն Արցախի ու արցախահայությանը։ Սիրելի արցախցիներ, մենք, արցախցի երիտասարդներս, մեր ապրելակերպով ու սկզբունքներով երբևէ չպիտի թույլ տանք, որ հայակործան ցանկացած ծրագիր իրականանա։ Արդեն ասացի, որ մեր հայրենիքում ապրելու և ստեղծելու իրավունքը պայելու համար գոյամարտ է մղվել։ Թե ինձանից ավակ, թե ինձ սերնդակից բազմահազար հայորդիներ հանուն հայրենիքի զոհաբերել են ամենաթանկը, իրենց կյանքը։ Գտնում եմ, որ հանուն Արցախի, հանուն հայրենիքի պետք է մի կողմ թողնենք ընթացիկ անձնական կամ քաղաքական ամբիցիաները եւ հասկանանք, որ հայրենիքնի շահն է կարևոր։ Եթե չունես հայրենիք, ինչ հասարակական կամ քաղաքական գործունեության մասին է խոսքը, որտեղ է դա գործելու, ինչի համար եւ ինչպես։ Այո, ճակատագիրը մեզ չի տալիս հեշտ ու հանգիստ ապրելու հնարավորություն, եւ այն, ինչ ուրիշ երկրների բնակիչները ստանում են ԻՑՆ որպես բնական իրավունք, մենք դա ելենք նվաճում պայքարելով։ Իսկ պայքարը հաջողությամբ ավարտելու համար պետք է համախմբում։ Ուստի, որպես արցախցի երիտասարդ, կոչ եմ անում լինել միաբան ու մեր ամբողջ ներուժը ներդնել հայրենիք պահելու, մեր արցախցի լինելու իրավունքը պաշտպանելու համար։ Շնորհակալություն։ Արցախի փրկության հիմնական ճանապարհներից մեկը Արցախի Հանրապետության անկախության ճանաչումն է։ Ճանաչման գործընթացը, սակայն, չի կարող հարցականի տակ դնել պետության գոյությունը։ Այս երկրի փրկության և մեր խաղաղության համար հազարավոր կյանքեր են նվիրվել։ Դոնարա Գաբրելյանը մեկն է այն կանանցից, ով սեփական ճակատագրով է հաղթահարում Արցախում ապրելու դժվարությունները։ Առաջին պատերազմում կործրել է ամուսնուն, այժմ էլ ղեկավարում է Մեսրոպ Մաշտոց համալսարանը, կրթում հայրենանվեր սերունդներ։ Դոնարա Գաբրելյանը կխոսի Արցախի մայրերի անունից։ Дорогие мои любимые, мои соотечественники, арцахцы, я смотрю и вижу очень много молодежи здесь. Я горжусь тем, что наши ребята сегодня здесь, рядом со своими родителями, поддерживают нас всех. Поэтому я хочу немножко шагнуть в прошлое, вспомнить 88 год. В Советском Союзе говорили о перестройке. Мы, наивные армяне, поверили и обратились в Верховный Совет СССР, парламенты Республики, Советской Республики Армения и Советского Азербайджана с просьбой восстановить историческую справедливость
и присоединить Арцах к Армении. И именно в это время великий ученый, академик Сахаров, сказал Горбачеву: «Нагорно-карабахский вопрос, проблема Нагорного Карабаха, лакмусовая бумажка перестройки. Если вы решите правильно эту проблему, перестройка состоится». Вопрос не был решен. Перестройка провалилась. Советский Союз распался. Нам в ответ подарили войну. И мы эту войну мы выиграли вместе со всем армянским народом. И создали правовое демократическое государство Нагорно-Карабахскую республику. И долгие годы мы все вместе жили счастливо с высоко поднятой головой. Сегодня нас хотят, наше демократическое государство хотят присоединить к тоталитарному Азербайджану. Этого никогда не будет, потому что мы с вами этого не допустим. Академик Сахаров сказал еще, что для Азербайджана вопрос Карабаха – это решение амбициозного вопроса, амбициозной проблемы. Для армянского народа это вопрос жизни и смерти. Мы обязаны жить на этой земле. Мы хотим жить на этой земле. Мы хотим строить свое будущее здесь. Мы хотим, чтобы наши дети, внуки, правнуки жили с высоко поднятой головой в мирном регионе. Я напомню всем, пока Карабах был сильным государством, пока армия обороны была сильна, пока была сильная армия в Армении и сильное государство Армения, регион жил в относительном покое и порядке. Нет сильного Карабаха сегодня. Регион горит синим пламенем. Поэтому, говоря словами великого ученого Сахарова, Арцах сегодня также лакмусовая бумажка демократии, человечности, лакмусовая бумажка международного права. Будет решен вопрос Арцаха справедливо, будет Арцах независимым, будет жить демократия на планете Земля. Не будет этого, не будет ничего хорошего. Мы это видим на примере нашего региона. Поэтому, мои родные, мы призываем всех вас остаться, жить, созидать, править своей страной, своим Арцахом. А это можно только, если миротворческие силы попросим республику, Федеративную Республику России, остаться здесь, миротворцы, чтобы оставались здесь бессрочно. Только в этом случае мы можем говорить о восстановлении справедливости мира. Всем нам доброго пути. И в конце я хочу обратиться к матери Армении. Родная мать Армения, присоединяйся к нам. Борись вместе с нами. Спасибо. Շնորհակալություն Արցախը որևէ կարգավիճակով չի կարող լինել ցեղասպան եւ ահաբեկչական քաղաքականություն վարող Ադրբեջանի կազմում այսպես մտածում է յուրաքանչյուր արցախցի հատկապես ավակ սերունդը տասնամյակների հերվից է հիշում Ադրբեջանի վարած քաղաքականությունը բազմազգ ու համերաշխ խորհրդային միության ներսում ընդհատակյա էթնիկ զտումներ իրականացնելով արցախում ապրողներից նկատմամբ տասնամյակներ անց ոչինչ չի փոխվել 2020 թվականի պատերազմից հետո Ադրբեջանի վերահսկողության տակ անցած Արցախի տարածքներում
Ադրբեջանը ոչնչացնում է հայկական հետքը, մշակութային ժառանգությունը։ Խոսք ունի Արցախի Հանրապետության ժողովրդական արտիստ Քաջիկ Հարությունյանը։ Հանրահավաքին մասնակից սիրելի արցախցիներ, Արցախը այսօր ծանր վիրավոր է ու լուրջ բուժում է հարկավոր, լուրջ բուժման կարիք ունի, և եթե այս ամենը տեսնելով մենք անտարբեր մնանք, լռենք ու այս ծանր վիճակից դուրս գալու քայլեր չանենք, եթե մեր ճակատագիրը թողնենք բախտի կմահաճույքին, եթե հավերժի ճամփորդներին մեր տված խոստումները չկատարենք, իրենց հարյան հեղեղված հողին ամուր կարչած չմնանք, ապա ինչ պատասխան պիտի տանք մեր զավակներին ու թորներին։ 1988 թվականին, երբ մենք մեր պատմության մեջ արդեն որերորդ անգամ կանգնած էինք ոչնչացման եզրին, երբ մեր սուրբ հողին վրա էր հասել հայաթափման պատուհասը, մենք ամբողջ աշխարին երես էր թեքել մեզնից, մենք այստեղ այս հրապարակում միահամուր ոտքի ելանք և համախմբվեցինք մեկ ընդհանուր նպատակի ու գաղափարի շուրջ։ Միասին մեջք-մեջքի տված մենք անսասան էինք, մենք ամբողջ աշխարին ապացուցեցինք, որ իսկական հայի ոգին անպարտելի է, որ հայկական հարցի ոգին անպարտելի է, և մեզնից ոչ մեկը մեր մարդկանցյանը երբևէ տեսած չկա։ Աշխարում, ասում են, պատմությունը հակված է կրկնվելու, ես համոզված եմ դրանում, և ահա 30 տարվա անցած մեր փառահեղողին կրկին մեզ վերածննդի հրապարակ բերեց, քանի որ վերջին շրջանում որոշ ուժեր փորձում էին արժե զրկել այս հողի վրա թափված հայ արյունը, որ մեզ համար աշխարի բոլոր գանձերից են թանկ է, այո, ամեն կերպ փորձեցին արժե զրկել։ Մենք այսօր ոտքի ենք ելնում, որ պահենք մեր անմահ հերոսներին տված խոստումը, որ մենք մեր իսկ ճակատագրին տեր կանգնենք, որ մենք ինքնորոշման համար մղմող տասնամյակների պայքարը հողին չհավասարեցնենք։ Այսօր մենք մեր բողոքի ձայն ենք բարձրացնում և ասում, որ անհնարիլ է լինել Ադրբեջանի կազմում, այն Ադրբեջանի, որտեղ հայատյացությունը խոր արմատներ է ձգում երկրի ներսում։ Համաձայնվել այդ մտքի հետ նշանակում է ինքնակամ գնալ ոչնչացման, նշանակում է ինչ որ արվել այս 30 տարիների ընթացքում հավասարեցնել զրոյի։ Այսօր մենք ավելի քան երբևէ պետք է լինենք միաբան, սիրելի բարեկամներ, 88-ին մենք այս հրապարակում մեկ կտոր հացը կիսում էինք իրար հետ, ծանոթ թե անծանոթ ոգևորում էինք մեկս մյուսին, բարձր էր հայրենասիրության ոգին, դրա համար էլ մեզ պարտադրված պատերազմում հաղթող դուրս եկանք, գլուխներս բարձր, հպարտ, զգում էինք մեզ այս երկրի տերը։ Ցավով եմ նշում, որ այսօր մեր միաբանությունը խաթարված է, Արցախում անորոշության մեծ ալիք է սփռել իր ազգակործան թևերը, կան մարդիկ, որ ուզում են ընդմիշտ հեռանալ Արցախից, թողնել հեռանալ Արցախից, սիրելի հայրենակիցներ, լուսում չէ, հավատացած եղեք, աշխարհի ամենասքանչելի արևաջերմ, գողտրիկ, սուրբ ու թանկողը Արցախ աշխարհն է։ Ուրեմն եկեք հրաժարվենք հեռանալու մտքից, ապրենք Արցախում, պաշտպանենք ու պահպանենք մեր սրբությունները, մեր պապերի, հայրերի, եղբայրների ու որդիների գերեզմանները, մեր սրբազան հողը, որ շաղախված է հերոս հայ քաջորդիների արյամբ։ Ուրեմն եկեք բռունցքվենք և տեր կանգնենք մեր երկրին, միաբանվենք ու փրկենք աշխարհը։ Հիմա, սիրելի բարեկամներ,
մի փոքրիկ հատված Խաչատուրաբովյանի Վերքայաստանի վեպից. Ելեք, հայկազուն, քաջազուն սերունդներ, զենք արեք, ջարդեցեք, փշրեցեք, ջարդու փշուր արեք ձեր թշնամուն, հետո էլ աճեցեք, բազմացեք, հզորացեք ու միաբան եղեք իրար հետ. Չունքի բոլոր ազգերի բարորության հիմքը սերն է, միաբանությունն է, լեզուն է ու հավատը, լեզուդ փոխի իր հավատը դուրացիր, էլ ինչով կար ասացիլ, թե որ ազգիցնես, ինչ քաղցր պատվական կերակուրել տաս երեխին, էլ իր մորկաթը նրա համար շաքարից էլ անուշ, նեղրից էլ, ասենք նոր ապրանք շատ է սարել, հինը պետք ադենացած, էլ վայրենի ազգերը, իրենց սոպոր լեզուն աշխարհի հետ չեն փոխին. Ձեզ եմ ասում, ձեզ, հայոց նորահաս երիտասարդ, ձեր արևի գուրբան, ձեր անունին մերնեմ, տասը լեզու սովորեցեք, ամա ձեր լեզուն, ձեր հավատը, ձեր հողն ու ջուրը, ձեր տունն ու տեղը ամուր պահեցեք, ամուր! Հարգելի հայրենակիցներ, մեր հանրահավաքը շարունակվում է։ 34 տարի առաջ փետրվարյան ցուրտ օրերին գրեթե նույն պատկերն էր Հանրապետության հրապարակում, Ստեփանակերտի սրտում։ Կայացված համաժողովրդական որոշումը անընդունելի էր գուցե աշխարհակաղակական խաղացողների համար, մինչդեռ այն չի հակասել խորհրդային միության և միջազգային իրավական ակտերից և ոչ մեկին։ Պատմական որոշումը եղավ հիմնակարը պետականության կերտման, պետության կառուցման։ Ընթացքը դժվար էր, բայց և ոգևորիչ, մինչև 2020 թվականի պատերազմը։ Պահանջը այսօր էլ նույնն է։ Եկեք խոսքը տրամադրենք Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանին։ Սիրելի ժողովուրդ, քույրեր և եղբայրներ, ողջունում եմ բոլորիդ, միայն այն փաստը, որ այսօր բոլորդ կանգնացեք այստեղ, որ տասնյակ հազարավոր արցախցիներ և հայեր այստեղ են, արդեն պատգամ է մարդկությանը, միջազգային հանրությանը, տարբեր երկրներին, իսկապես մենք ապրում ենք օրհասական ժամանակահատված, մեր առերեսվում ենք գոյաբանական վտանգների, ավելին ոչ միայն Արցախը, մայր Հայաստանը և Սփյուռքն է առերեսվում նմանատիպ գոյաբանական վտանգների, և նրանց ապագան մեծապես կախված է Արցախցուց, Արցախից, ձեզանից, ինչ պետք է անենք, որպեսզի այս ծանր իրավիճակում պատվով դուրս գանք։ Իհարկե պետք է աշխատենք և ներքին և արտաքին ոլորտներում։ Ներքին ոլորտներում ամենակարևորը պետք է չլինենք անտարբեր, հենց անտարբերությունն է մեզ կարող կործանել, կարծես թե ամենաանմեղ արարքն է, դե ինչ է կախված ինձանից, ոչ մի բան կախված չէ մեկ մարդուց, այդպես է մտածում ոմանք, ոչ, յուրաքանչյուրից է կախված մեր ապագան, յուրաքանչյուրից է կախված, լինելու է հաղթանակ, թե լինելու է պարտություն։ Ինչ վերաբերում է արտաքին ոլորտին, իհարկե մեծ աշխատանք է տարվում համայն հայության հետ մեկտեղ, պետք է լինենք սկզբունքային, պետք է տեղ տանք արհեստավարժությանը և հայրենասիրությանը, մեզ համար անընդունելի է ցանկացած առաջարկ, ցանկացած փաստաթուղթ, որտեղ Արցախը կդիտարկվի որպես Ադրբեջանի մաս, մենք մերժելու ենք ցանկացած նման առաջարկ, և եթե այդպիսի առաջարկ տարբեր երկրներից, տարբեր միջազգային ատյաններից մեզ ներկայացնեն, մենք դա դիտարկելու ենք որպես միջազգային իրավունքի կոպտագույն խախտում։ Հավատացեք, որ ի վիճակի ենք պաշտպանել Արցախը, հավատացեք, որ կա այդ ներուժը, այդ ներուժը ձեզնից յուրաքանչյուրի մեջ է, մի հավատացեք, եթե ասեմ, որ մենք ի վիճակի չենք պաշտպանելու։
Սիրելի ժողովուրդ, յուրաքանչյուրս հիմա ունի ընտրության հնարավորություն, կամ մենք պետք է պատմության մեջ մտնենք որպես ամենաարժանապատիվ, ամենաթուլամորթ, ամենաանհայրենիք սերունդը, որի ժամանակ կործանվեց բիբլիական Արցախը, կամ մենք պետք է պատմության մեջ մտնենք որպես սկզբունքային հայրենասեր, իր պատմությունը հարգող սերունդ, որը անկախ բոլոր դժվարություններից կարողացավ փրկել այս աստվածային հողակտորը. Ես ավելի քան համոզված եմ, որ մենք կարողանալու ենք դա անենք. Համոզված եմ, որովհետև մենք ունենք Եռաբլուր, համոզված եմ, որովհետև մենք ունենք Ծիծեռնակաբերդ, համոզված եմ, որովհետև ունենք Շուշի, որը նայում է այնտեղ մեզ վրա. Ի վերջո, ոնց ենք մենք վաղը նայելու մեր մանուկներին, մեր մեծերին, սկացող մեր կանանց և մայրերին, ոնց ենք կանգնելու մեր հերոսների հիշատակի առջև, ինչ պատասխան ենք տալու Աստծո առջև. Հետևաբար պետք է բոլորս իմանանք, որ մեր ճակատագիրը միասնական է, չի լինելու ոչ մի խաղ ժողովրդի մեջքի ետևին, բոլորս միասնական պահելու և պաշտպանելու ենք Արցախը, անկախ բոլոր դժվարություններից, և այդ շանսը կա փրկելու Արցախը. Մենք բարձր ենք գնահատում Ռուսաստանի Դաշնության դերակատարությունը տարածաշրջանում և խաղաղապահ առաքելության այդ բարդ գործը, որ նա իրականացնում է ամենօրյա կտրվածքով. Երբ որ մենք ասում ենք, որ Ռուսաստանը և ռուս ժողովուրդը եղբայրական է, իլուր աշխարհի ուզում ենք հայտարել, որ դա ուղղված չէ որևէ այլ պետության դեմ. Մենք նման իրավունք չունենք, որովհետև ունենք սփյուռք. Հետևաբար եկեք բռունցկվենք, համախմբվենք, երբեք չհուսահատվենք, կամ բոլոր շանսերը պահելու և պաշտպանելու մեր երկիրը. Կեցց է Արցախը, կեցց է հայ ժողովուրդը, իմաստություն և ուժ մեր ժողովրդին։ Շնորհակալություն, այժմ Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Արեգ Ավագյանն է ներկայացնում արտահերտ նիստի ընթացքում ընդունված պատմական որոշումը։ Խնդրեմ։ Սիրելի հայրենակիցներ, Արցախի Հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը, վերջին մի քանի ամիսների զարգացումները տարբեր ուժային կենտրոնների և միջազգային կազմակերպությունների, Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հեռանկարների և Արցախի ապագայի հետ կապված հայտարարություններն ու հնչեցված դիրքորոշումները լուրջ մտահոգություն են առաջացրել Արցախում և համայն հայության շրջանակներում։ Արցախի Հանրապետության ազգային ժողովը, արտահայտելով Արցախի ժողովրդի հավաքական կամքը, հարկ է համարում այս բախտորոշ ժամանակահատվածում իլուր աշխարհի արձանագրել և փաստել հետևյալը. Արցախը երբեք չի եղել և չի լինելու անկախ Ադրբեջանի կազմում։ Հենց այս գաղափարը պետք է լինի Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հիմքում։ Ցանկացած փորձ Արցախը բռնակցելու Ադրբեջանին կհանդիսանա միջազգային իրավունքի կոպտագուն խախտում և հայ ժողովրդի նոր ցեղասպանության իրակորզման պաշտոնական արտոնագիր։ Հետևաբար նման բովանդակությամբ փաստաթղթերը Արցախի Հանրապետության համար անընդունելի են։ Վերահաստատելով, որ մեր բոլոր հաջողություններն ու ձեռքբերումները և պետական աշխատության առանցքային հիմքերից է հանդիսանում Հայաստան, Արցախ, Սփյուռք եռամիասնությունը, Արցախի Հանրապետության ազգային ժողովը հայտարարում է, Հայաստանի Հանրապետության ոչ մի իշխանություն իրավունք չունի հրաժարվել Արցախի ժողովրդի անվտանգությունն ապահովելու առաքելությունից կամ ընդունելու համարել որևէ փաստաթուղթ, որտեղ ինքնիշխան Արցախի Հանրապետության գոյությունը կասկածի տակ կդրվի։
Պահանջում ենք Հայաստանի Հանրապետության իշխանություններից միջազգային հարթակներում հանդես գալ հայկական երկու հանրապետությունների միասնական շահերը պաշտպանելու դիրքերից, հիմք ընդունելով առկա հիմնարար փաստաթղթերը, մասնավորապես Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագիրը և Գերագույն Խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի պատմական որոշումը։ Կոչ ենք անում աշխարհասփյուռ հայությանը շարունակել սատարել Արցախին, պաշտպանել Արցախի ժողովրդի իրավունքները և շահերը տարբեր երկրներում և միջազգային աճաններում, համակողմանին նպաստել Արցախի Հանրապետության ճանաչման գործին, Արցախի Հանրապետությունը կողմնակից է կայուն խաղաղության և հետևաբար նաև խաղաղության պայմանագրի ստորագրմանը միտված քայլերին, սակայն Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է վերապահումով մոտենան Ադրբեջանի Հանրապետության տարածքային ամբողջականության ճանաչմանը, հաշվի առնելով Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության չկարգավորված լինելու հանգամանքը։ Արցախի Հանրապետության ինքնիշխանությունը մեր ինքնորոշման իրավունքը և դրա իրացման փաստը կասկածի տակ դնող ցանկացած փաստաթուղթ և առաջարկ մեզ համար անընդունելի է, քանի որ անչի արտացոլում պատմաիրավական իրողությունները, միջազգային հանրությունը պարտավոր է հարգել արցախայության պահանջը, քանզի այն համապատասխանում է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքներին և նորմերին։ Հաշվի առնելով Ռուսաստանի պատմական դերակատարությունն ու մեր տարածաշրջանում խաղաղության և կայունության ապահովման գործում և մասնավորապես ագրեսոր Ադրբեջանի կողմից մեր պարտադրված 2020 թվականի 44-օրյա պատերազմի դադարեցմանը անձամբ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի անմիջական գործում մասնակցությունը, դիմում ենք Ռուսաստանի Դաշնությանը, Արցախի ժողովրդի անվտանգությունը ապահովելու հանձնառությունը շարունակելու խնդրանքով, այն ամրապնդելու նպատակով առաջարկում ենք, հաշվի առնելով Արցախի ժողովրդի սպառնող գոյաբանական իրական վտանգները, ներդնել քաղաքական և ռազմական լրացուցիչ մեխանիզմներ։ Մենք պայքարը շարունակական է, դիք որոշումը անփոփոխ և արտահայտում է աշխարհասփյուռ հայության հավաքական կամքն ու ամբողջությամբ բուխում է Արցախի Հանրապետության ազգային ժողովի 2022 թվականի ապրիլի 14-ին հայտարարությամբ նախանշված սկզբունքներից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի հայրենակիցներ, մենք այսօր Ստեփանակերտից մեր կամքը, մեր ձայնը, մեր հաստատակամությունն արտահայտեցինք ամբողջ աշխարհին։ Եվ ուրեմն պատմական հայկական Արցախը չի եղել և չի լինելու Ադրբեջանի կազմում։ Եվ նորից բարձրացնում ենք մեր բռունցքները։ Արցախ, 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 Շնորհակալություն, մենք հավատում ենք, որ պատմական արդարությունը վերականգնելու է մի օր, և որ մեր ձայնը որոշիչ է լինելու։ Շնորհակալություն բոլորից, որ եկաք ցույց տալու մեր միասնությունը և մեր դիրքորոշումը։ Բարին բոլորիս հետ։